Кристаллайн, Амовджур, Патмаканах Пюриц. Ժողովուր ջան, աշխարհի բոլոր երկրներում, անգամ ամենահետամնաց երկրներում, երբ որ տարի վերջանում է, տվյալ երկրի ազգային ժողովում, կառավարությունում, խոսում են արագ ձեռբերնորի մասին այդ տարվա, թերացումների մասին, խոստանում են թերացումները շտկել հաջորդ տարում. Այս տգետը, այս խաբեբակ կապիկը, ես դուք տեսաք այս տարի այս տարվա վերջին ազգային ժողովի այդ նիստը սկսեց այլ մի քանի նախադասություն արտաբերեց բարերի ձայնային անիմաստ ու հետո ընկավ հոկտեմբերի 27 պռիվետ ռոբ մարդի 1 այդ տղա լսի ասեմ բա մարդի 1-ին ես ընդեղ նստած եմ էլը առավոտ շուտ մենք նստած ենք գիշերը դու ճողը պրեցի մարդի 1-ի թիվ 1 մեղավորը դու ես դու դրա համար պատասխան ես տալու օրենքի առաջ աստծո առաջ խոսում է այս բաների մասին, բայց այդքան խափնվենք, արա ձեր ցավը տանեմ, այդքան ոչ խափնվենք, հիմա տեսեք, ասում են պատմությունը կրկնվում է, հաջորդ տարին, այս եթիմի տարին է, այսինքն ապաստակի տարի է, երբ որ ես հարցում եմ, 75 տվել ապաստակի տարի է, ինքն ապաստակի տարիում է ծնվել, վախկոտ, էլ չասեմ, ոչ եմ, ու իրոք կրկնվում է, Նայեք տեսեք, անկախ նրանից գիշերը հաշվեցի 1915 թվականը նույնպես նապաստակի տարի ա եղել։ Փաստորեն պատմությունը տեսեք ոնց ա կրկնվում։ Կոտորածներ են եղել, կոտորածներ, վերջնական ցեղասպանությունը եղել ա 15 թվականի ապրիլի 24-ին։ Հիմա նայեք տեսեք այս տգետը ամեն ինչը, տգետ հակառուսը, ամեն ինչը, մեր աչքի առաջ ինչ որ եղավ, ամեն ինչը, ինչքան բացասական բան կա, քծում առուտների գրպանը, ինչքան դրական բաներ կա, վերագրում այդ եվրոպական գոմիդներին, ամերիկական արյունածուտ տականքներին, ու մեր մեջ քծումա բան, որպեսզի ռուսինի պրստեղից ինքը արտաքսի, արա չես կարենալու այդ տղա, դու դրանով Հայաստանի վերջակետն ես դնելու, հիմա մենք ինչ անենք ժողովուրդ, Փաստորեն տեսեք, այն ժամանակվա ցեղասպանությունը իրոք պատմության մեջ գալի հասնում է հիմիկվա ցեղասպանությանը։ Եղան կոտորածներ, հանկարծ մի քանի բար խոսացին Նիկոլի մասին ու այս եղան միջադեպեր։ Դե ասեցի, մի անգամ ասել եմ, չէ՞ որ իրա մեջքին 80 միլիոն մարդ կանգնած է։ Եղան միջադեպեր, զոհեր, հիմա էլ, հաստատ համոզված եմ, որ այս տգետը Արցախի վրա խաչա քաշը միանշանակ, ես արդեն իմ մեջ այդ վախը կա։ Եվ հաջորդը լինելու է, այդ ձեղասպանության կոչվածի միջոցով Սյունիքից զրկվելը։ Դե իր համար ինչ կա, 700,000 մարդ կմնա, Արտակին պարկը կզորոյանա, ստեղ մեր կունենանք կաբրեն, չէ բոլորը կհեռանան, ինքներ իր ընտանիքի հետ տաշիտուշի կպարի։ Բայց նրա կինը, որ ասում է, ժողովուրդ ասում է, երեխեր կսոված են Արտախում, հիվանդ են, սուրտա, ասմա երեխերքին ինչի համար է քաղաքականացնում։ Ուրեմն լսի այդ տիկին կոչված, այդ դու քաղաքականությունից հասկանում ես, բայց ինչ չասեն, որ երեխերքը սոված են։ Կամ այսօրվա ազգային ժողով, այսօրվա կառավարության ինստիտուտ սրախոսակցությունը, լավ, ինչքան կարելի այս կապգություններին հավատալ, ինչքան կարելի այս տգետներին հավատալ, վստահեցնում եմ ձեզ, իրոք լեզուս պապանձի, պատմությունը կրկնվելու է։ Եկեք մոռանանք, այս տականքը մենակ մի բան ասովորել, ասում եմ այս վերջի ազգային ժողովի նիստում, նախկինների ոտերը լված ջուրը խմես արա, նախկինները ձեզանից հազար անգամ լավ են էլ է, ես հաբարդանում եմ, որ այսօր այդ նախկինները կա, ու ընդդիմություն ասել բառը, ամբողջ ազգնա համար ընդդիմություն, այդ տղա, ամբողջ ազգը, վիժված կեգար չեգար, աշխատանքը թաղեցիր, տնտեսությունը թաղեցիր, թաղումը ես բավատ, հիմա էլ քեզ ինչ ապետ, կեսը Հայաստանի դուրս գան, մնամ 700,000, դու իր Արտակին պարկը զրոյացնես, ու խունջիկ-մունջիկ տժակելի ձեր քպեական տգետների ոհմանքով, չի ստացվելու, ձեզանից բոլորը զզում են, բոլորը, չկա ձեր մեջ ունես մի հատ գործարար, չկա ձեր մեջ ունես մի հատ հայասեր չկա, ձեր ուշումիտքը ձեր դուք ֆիզիոլոգիական շեղումով ծնված կապիկներ եք, իսկ դա ինչ է նշանակում, ուղեղը ձեր գլխում չի, ձեր ստամոքսի մեջ է։